ամենաթանկարժեք մարգարիտը։ Ով գիտի, որտեղ է, ում մոտ է, ով գիտի։ Գիտեմ, երիտասարդները նման հարցերում անմիջապես դիմում են Google-ին, որպեսզի իրենց տեղեկատվություն տա, բայց անգամ այդ տեղեկատվությունն էլ չէ։ Մարգարիտ, կանացի գեղեցիկ անուն է, ֆրանսերենի և լատիներենի համադրությամբ միջազգային անուն է, շատ ազգեր գործածում են, Մարգարիտ, Մարգարիտա, անգլերենով Pearl, Մարգարիտը կոչվում է Pearl, հետաքրքիր է վրացերենով ինչպես է, դե գիտեք վրացերենը ինչպես է կառուցում, հայերեն բառի հետևում մի հատ ի են ավելացնում, դառնում է վրացերեն, ինչպես օրինակ ճշմարիտ, ճշմարիտի, Մարգարիտ, Մարգարիտի, ուրեմն Մարգարիտ, ոչ թե Մարգրիտ, որ փորձում էին փչելով մարդանման դարձնել, ոչ էլ Մարգո, գեղեցիկ անունն է Մարգարիտ, ուրեմն Մարգարիտը որոշ փափկամորթների մարմնում զարգացող գնդաձև կամ անկանոն գոյացություն է, Մարգարիտը կազմված է նույն նյութից, ինչ որ խեցին, ածխաթթվային կալցիումից, երբ ավազահատիկը ընկնում է խեցու մեջ, նրա շուրջը սկսում է կուտակվել սադափը, շերտերը կառուցվում վրան, լինում են մանրադիտակայինից շատ փոքր մինչև աղավնու ձվի չափ, հիմնականում Մարգարիտ հանում են Կարմիր ծովի հատակից, Պարսկական ծոցից և Հնդկական օվկիանոսից, անշուշտ արհեստական էլ են սարքում շատ ավելի մեծ, օրինակ ամենախոշորներից համարվող գիգա անունով Մարգարիտը, որ կշռում է 61 փաունդ, գտնվել է 2019 թվականին, արժեքը մոտարապես 90 միլիոն դոլար է, որոշ մասնագետներ ասում են, որ Puerto անունով Մարգարիտն է, ամենախոշորը 34 կիլոգրամ և 67 սանտիմետր երկարությամբ և մեկի մասին էլ ասենք, Beauty of Ocean, անուններ էլ են դնում, այսինքն օվկիանոսի գեղեցկությունը կամ գեղեցկուհին 139 միլիոն դոլար արժեք ունի, 3 ամիս շարունակ հղկել են, փոլիշ են արել, որպեսզի այն ունենան, թեկուզ 1 միլիարդ դոլար էլ արժենա գտնվող կամ գտնված որևէ Մարգարիտ, այն ոչինչ է համեմատած այն Մարգարիտի հետ, որ Աստված մեզ ներկայացնում է և մենք գտնում ենք իրական մի պատկեր, այն ալեգորիա չէ, փոխաբերական իմաստով չի ներկայացված, այլ իրական է, ինչպես որ կա, Աստված ինչպես խոստացավ, այնպես պիտի տեսնենք, եկեք կարդանք, Հայտնություն 21-րդ գլուխ 18-ից 21 համարները, վերին Երուսաղեմի պատկերն է տրված, անոր Պարիսպի շինվածքը հասպիս քարե էր, քաղաքը զուտ ոսկի էր, մաքուր ապակու նման, քաղաքի Պարիսպին հիմերը ամեն տեսակ պատվական քարերով զարդարված էին, առաջին հիմը հասպիս էր, երկրորդը շափուղյա, երրորդը քաղկեդոն, չորրորդը զմրուղդ, հինգերորդը եղեգնաքար, վեցերորդը սարդիոն, յոթերորդը ոսկեքար, ութերորդը բյուրեղ, իններորդը տպազիոն, 10-րդը քրիստոպրասոս, 11-րդը հակինթ, 12-րդը ամեթոփս, և 12 դռները 12 մարգարիտ էին, ամեն մեկ դուռը մեկ մարգարիտ էր ու քաղաքի հրապարակը մաքուր ոսկի էր թափանցիկ ապակու նման։ Այն մարդիկ, ովքեր որ ասում են, այս ամենը այլաբանություն է, ալեգորիա է, փոխաբերական իմաստով է։ Եկեք տրամաբանենք, Աստված ուրեմն մեր ախորժակը
բարձրացնում է, որ երբ որ մենք գնանք, այնտեղ չտեսնենք, Աստծուն հարցնենք, ասենք, բա խոսքիդ մեջ ասում էր, ուր է։ Դեռ ավելին, այնպիսի բաներ պիտի տեսնենք, որ մեր մտածողությունից վեր է։ Աբրահամը սպասում էր այն հիմերով հաստատված քաղաքին, որի ճարտարապետը ու արարիչը Աստված է։ Եվ այդ քաղաքի 12 դռները մեկական մարգարիտներ են, չափը ամենապակասը մարդու հասակից ավելի բարձր, որտեղ այնտեղից պիտի մարդիկ մտնեն, չէ՞։ Արժեքը որքան սահմանել հնարավոր չէ, իսկ համատության մեջ դնել երկրի վրա գտնված կամ դեռևս գտնվող ամենամեծ մարգարիտի հետ անխոհեմություն է։ Սկզբում տրված հարցը, որն է ամենաարժեքավոր եւ ամենամեծ մարգարիտը։ Պատասխանեք։ Այդ մեկ դուռը, 12 դռները։ Պատասխանը ոչ է, որտեվ շատ ավելի թանկարժեք մարգարիտ կա, անհամեմատելի թանկարժեք։ Եկեք կարդանք։ Մատթեոս 13-րդ գլուխ 45-46 համարները դարձյալ երկնքի թագավորությունը վաճառական մարդու կնմանի, որ գեղեցիկ մարգարիտներ կփնտրե եւ պատվական մարգարիտը գտնելով կերթայր բոլոր ունեցածը կծախե եւ զանիկա կգնե։ Մատթեոսի 13-րդ գլուխը հանրահայտ է, որտեղ այնտեղ ներկայացված է երկնքի թագավորության առակները։ Հիշենք դրանցից մի քանիսը, մանանեխի հատի առակը, mustard seed, խմորի, արտի մեջ պահված գանձի, ծովը գցված ուրկանի, նաև վաճառական մարդու, որ պատվական ու գեղեցիկ մարգարիտ էր փնտրում։ Բայց նախ պարզենք, ինչ է նշանակում երկնքի թագավորություն, որ միայն Մատթեոսի ավետարանում ենք հանդիպում 32 անգամ գրված։ Եվ ինչ է նշանակում Աստծո թագավորություն, որի մասին գտնում ենք Մարկոսի եւ Ղուկասու ավետարաններում։ Արդյոք որոշակի տարբերություն կան այս երկու աստվածների միջև, Աստծո թագավորություն եւ երկնքի թագավորություն։ Եթե տարբերություն չլիներ, մեկ ձևով պիտի գրվեր։ Տարբերություն կա եւ շատ կարեւոր է, որ այդ տարբերությունը հասկանանք, այլապես շատ ու շատ բաներ մեզ համար անհայտ պիտի մնան։ Ուրեմն, Աստծո թագավորությունը տիեզերական է, ամենուրեք է։ Երկնքի թագավորությունը Մատթեոս 13-րդ գլուխ 12 առակներով ներկայացված ունի ժամանակ եւ շրջան։ Այն սկսվում է Հիսուսի առաջի գալուստով, միջև երկրորդ գալուստը քարոզվում է եւ իրագործվում է, այսինքն այն տեսանելի դառնում է հազարամյա թագավորության ժամանակ, millennial kingdom։ Հիմա հարցումը հետևյալն է. այդ թագավորությունը եկած է։ Պատասխանը ոչ է, թեև ծիսական եկեղեցիները հավատում են, որ ներկայիս Հիսուս հազարամյա թագավորություն ունի երկրի վրա։ Այդ դեպքում ուր է թագավորը, ասում են այն անտեսանելի է։ Հիսուս երկնքից եկեղեցու միջոցով երկրի վրա թագավորում է։ Պատկերացնում եք, այդ հոգևոր առաջնորդ կոչվածների միջոցով երկրի վրա թագավորում է, եւ այսօր ինչպիսին է քրիստոնեության վիճակը աշխարհում, այլակրոն երկրներում քրիստոնյաներին սարսափելի հալածանքների են ենթարկում ու սպանում են։ Դա է թագավորությունը։
Ով է այս աշխարհի իշխանը։ Միանշանակ սատանան է։ Ով է այս աշխարհի փոքրատառով Աստվածը։ Սատանան է։ Կարդացեք 2 Կորինթացիս 4:4, Եփեսացիս 2:2։ Միչև որ չիրականանա հետևյալը, կարդանք Հայտնություն 20-րդ գլուխ առաջի 3 համարները։ Հրեշտակ մտեսա, որ երկնքեն կիշներ եւ անդունդի բանալին եւ մեծ շղթամը ուներ իր ձեռքը, նա բռնեց վիշապը, այսինքն առաջին օծը, որ բանսարկու սատանա է, եւ կապեց նրան 1000 տարի։ Աստված հրաման է տալիս, մի հրեշտակ գնում է, այդ անօրենին բռնում է, շղթայում է եւ իջեցնում է գուբը։ Ու անդունդը գցեց զանիկա եւ փակեց ու վրայից կնքեց, որ այլ չմոլորեցնի ազգերը, մինչև 1000 տարին լմանա։ Անկի ետքը պիտի արձակվի անիկա կարճ ժամանակվա համար։ Հիմա պարզ է, չէ՞, որ չի կարող հազարամյա թագավորություն լինել, քանի դեռ սատանան կապված չէ, իսկ սատանան գործում է ամենայն զորությունով, իմանալով, որ իրեն քիչ ժամանակ է մնացել։ Տեր Հիսուս պիտի հաստատի տեսանելի իր հազարամյա թագավորությունը երկրի վրա։ Ուրեմն, երկնքի թագավորությունը Աստծո թագավորության տեսանելի ներկայությունն է։ Մեկ անգամ եւս, եթե կուզեք գրեք, երկնքի թագավորությունը Աստծո թագավորության տեսանելի ներկայությունն է երկրի վրա։ Դեռ չի եկել։ Եվ հարցում եք տալիս, երբ կլինի։ Ահա, երբ որ այս իրադարձությունները տեղի ունենան, այն ժամանակ նախ եւ առաջ եւ ամենակարևորը պիտի տեղի ունենա եկեղեցու հափշտակությունը, the rapture of the church, Восхищение церкви, երբ որ եկեղեցին վերցվի, այն ժամանակ երկրի վրա պիտի հայտնվի նեռը 7 տարվա շրջանի համար։ Այդ 7 տարիների ընթացքում երկնքում եկեղեցին գառնուկի կոչունքին հարսանիքին պիտի մասնակցի, որից հետո Տեր Հիսուս փառքով ու զորքով երկնքից պիտի հայտնվի, որպեսզի իր թագավորությունը երկրի վրա հաստատի։ Կարդացեք Հայտնություն 19-րդ գլուխ 11-ից 16 համարները։ Երկնքի թագավորությունը կոչվում է նաև մեսիայական թագավորություն։ Հրյաների փրկված 1/3-ը մեծ նեղության շրջանի վերջում, Զաքարիա 12-րդ գլուխ 10-ից 11 համարները կարդացեք, երբ որ աղաղակեն Տիրոջը եւ երկնքից եկող Քրիստոսին տեսնեն, ինչպես մեկը իր մեկ հատիկ զավակի վրա կողպա, այդպես պիտի ողպան, որ իրենք այդպես են վարվել 2000 տարի առաջ, պիտի ապաշխարեն այդ 1/3-ը հազարամյա թագավորության մեջ մարգարեական խոստումներ ունի, որ դրանք պիտի իրականանան։ Իսկ այն հրյաները, որ ներկայիս ապաշխարել են կամ դարերի ընթացքում ապաշխարել են, նրանք հանդիսանում են հարսը, ինչպես բոլոր ազգերից եւ ժողովուրդներից փրկվածները։ Պետրոս առաքյալը իր երկրորդ նամակում 12 ցեղերին ղրկված խոսում է այդ մասին, կարդանք երկրորդ թուղթն է Պետրոս առաքյալի առաջի գլուխ 10-12 համարները։ Սրա համար եղբայրներ, ավելի ջանք արեք, որ ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատեք, վասնզի այս ընելով բնավ պիտի չընկնեք։ Որն է ձեր կոչումը եւ ընտրությունը Աստծո որդի լինելու։ Ամեն մի ճշմարիտ հավատացյալ իր ամենօրյա կյանքով եւ ընթացքով պիտի ապացուցի, որ ինքը Աստծո որդի է։ Քանզի այսպիսով ձեզ առատորեն իրավունք պիտի շնորհվի մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական թագավորությունը մտնելու։
Հիմա քննարկենք Մարգարիտի առակը։ Իդեպ պարսկերեն Մարգարիտ գիտեք ինչ է կոչում։ Մի քանի ձևով են կոչում, դրանցից մեկը գոհար։ Հայերենի մեջ էլ կա, չէ՞։ Երբ որ մի զարդ որպես բարձրագույն ներկայացնում են, ասում են գոհար է։ Վաճառական մարդը գեղեցիկ Մարգարիտ է փնտրում, գտնում է, իր ունեցածը ծախում է եւ Մարգարիտն է գնում։ Կարելի ասել համատարած այս պարզ բացատրությունն են տալիս, որ վաճառական մարդը հավատքի եկող անձնավորությունն է, որ երբ որ Հիսուսին գտնում է որպես Մարգարիտ, իր ամեն ունեցածը ծախում է, որպեսզի այդ Մարգարիտը ունենա, գնում է այդ Մարգարիտը։ Քրիստոս ծախու դրված չէ։ Եթե մեկը իր միլիարդներն էլ տա, բայց հավատք չունենա, ոչ մի արժեք չունի։ Հիմա եկեք խոստովանենք ամեն մեկս։ Մենք ինչ ծախեցինք ու տվեցինք, որ Քրիստոսին ունենանք։ Անկամ զավեշտ է սա։ Եվ այսպիսի բացատրություն են տալիս, եւ շարունակությունը չեն կարողանում շարունակել, որովհետեւ Սուրբ գրքի սկզբունքներով չի հաստատվում։ Իսկ Աստված ինչ ասում, Պողոս առաքյալի գրչով գրվեց. այնպիսի բանվորը լաս, որ ճշմարտության խոսքը շիտակ բացատրես։ Դա ինչպես է տեղի ունենում, Աստծո խոսքը, Աստծո խոսքով պիտի հաստատվի, անպայմանորեն։ Ուրեմն միակ ճշմարիտ բացատրությունը, որ ամբողջությամբ տեղավորվում է Սուրբ գրային սկզբունքների մեջ, հետևյալն է։ Եկեք մեկ անգամ եւս կարդանք եւ հիշենք այս առակը։ Մատթեոս 13-րդ գլուխ 44-45 համարները։ Դարձյալ երկնքի թագավորությունը վաճառական մարդու նման է, որ գեղեցիկ մարգարիտներ կփնտրե։ Եվ պատվական մարգարիտ գտնելով, կերթա իր բոլոր ունեցածը կծախե եւ զանիկա կգնե։ Վաճառական մարդը ով է, ով որ լավ բիզնես է անում, վաճառական մարդը այստեղ Տեր Հիսուս Քրիստոսն է։ Մի շարք առակներում մենք տեսնում ենք հարուստ մարդը օտար երկիր գնացած եւ նաեւ Մատթեոս 21:33 տանուտերը իր այգին տնկեց, մշակներին հանձնեց եւ ինքը օտար երկիր գնաց։ Որ երկիրը գնաց։ Կոլումբիա կամ Գվինեա Բիսաու, որ երկիրը։ Երկինք գնաց։ Օտար երկիր։ Գնաց երկինք, որպեսզի թագավորությունը առնի եւ գա։ Հիսուս մարդու ձեռքով թագավոր չի կարգվում։ Իր թագավորությունը հորից է գալիս, երկնքից է գալիս։ Մարգարիտը եկեղեցին է, ոչ թե անհատական, դու չես կարող ասես, ես Մարգարիտն եմ, բայց հավաքականորեն 2000 տարվա շրջանին բոլոր ճշմարիտ հավատացյալները, նրանք ովքեր որ Քրիստոսով ննջել են եւ նրանք ովքեր որ դեռ ողջ են եւ սպասում են հափշտակության, բոլորը հանդիսանում են այդ Մարգարիտը։ Ուրեմն սկսած աչակողմյան ավազակից մինչև այն վերջին մեկ նախասամանյալ հավատացյալը, որ խոսքը լսելով իր սիրտը պիտի բանա, Հիսուսին Տեր պիտի ընդունի, այն ժամանակ Տեր Հիսուս պիտի գա եւ իր մարմինը կազմող եկեղեցին պիտի հափշտակի։ Հիսուս է, որ իր ունեցածը ծախեց։ Ինչ ծախեց։ Իր կյանքը տվեց։ Իր կյանքը տվեց։ Մարդկությունը դրան արժանի չէր, բայց Հիսուս մարդաչյալ Աստված իր թանկագին սուրբ արյունը թափեց, որ դա էր միակ միջոցը մեր փրկության։ Ուրեմն Հիսուս եկեղեցուն
որ կազմում է իր մարմինը, իր հարսը, մեծ արժեք տվեց, նմանեցնելով մարգարիտի։ Ներկայիս խիստ հեշտությամբ օվկիանոսի տակից մարգարիտ հանում են։ Բայց Տեր Հիսուսի ժամանակ այն շատ դժվար էր։ Իդեպ այդ մարգարիտից պատրաստում են տարբեր տեսակի զարդեր, կանանց համար իրենց վզին գցող մանյակներ կամ գամում են մատանիների վրա։ Տեր Հիսուսի ժամանակ ծայրաշճան վտանգավոր էր եւ դժվար էր սուզվել հատակը եւ այդ մարգարիտները խեցիների միջից հանել, որովհետեւ այդ ընթացքում սուզվողը իր շունչը պիտի պահեր, շատ հաճախ չէին կարողանում դուրս գալ եւ խեղդվում էին։ Դրանով է պայմանավորված մարգարիտի այդպիսի արժեք տալը, ինչպիսին Տեր Հիսուս տվեց։ Ներկայիս ջրասուզները, վադալազները հանգիստ, որովհետև շնչառական թթվածնի ապարատներ կա իրենց վրա կապված եւ վերևից էլ կապված են, հանգիստ իշտնում են ծովի հատակը, որքան ուզում են մնում են եւ այդ մարգարիտները հավաքում են, վեր են բարձրացնում։ Առակի գլխավոր միտքը վաճառական մարդը Հիսուսն է, գեղեցիկ մարգարիտը, որ կոչվեց նաև պատվական մարգարիտ, եկեղեցին է, եկեղեցին ոչ թե շենքը, ոչ թե կառույցը, այլ հավատացյալների խումբը, դուրս կանչված ժողովուրդը, սրբերի հավաքականությունը եւ Հիսուս իր արյունով գնեց, վճարեց մեզանից ամեն մեկի մեղքերի համար, որպեսզի մենք որպես հավաքականություն իր սեփականությունը դառնանք։ Եկեղեցին հին ուխտի մարգարեներից ծածկված էր։ Նրանք տեսնում էին երկու լեռների գագաթները, բայց չէին տեսնում դրանց մեջ տեղավորված եկեղեցու հովիտը։ Այսինքն, իրենց համար Մեսիան պիտի գար, անգամ Եսայի մարգարեն վկայեց, որ որպես մանուկ պիտի ծնվի, եւ ապա թագավորությունը պիտի հաստատի։ Երբ որ այդ բանը տեղի չունեցավ, նրանք գայթակղվեցին, որովհետև մարգարեությունները այդ էր ասում իրենց։ Նրանց համար եկեղեցու խորհուրդը ծածկված էր, որ միայն նոր կտականի գրություններով մենք այն բացահայտում մեզ համար։ Եկեք կարդանք Հռոմեացիներին գրված նամակ 16-րդ գլուխ 25-26 համարները։ Արդ անոր, որ կարող է մեզ հաստատել իմ ավետանիս պես ու Հիսուս Քրիստոսի քարոզության պես այն խորհրդին հայտնվելուն պես, որ հավիտենական ատեններից ի վեր ծածկված էր, հիմա հայտնվեցավ ու մարգարեական գրքերը հավիտենական Աստծո հրամանով բոլոր հեթանոսներին ճանցվեցան հավատքի հնազանդության համար, միմիայն իմաստուն Աստծուն, Հիսուս Քրիստոսի ձեռքով փառք եւ հավիտյան, ամեն։ Ուրեմն ծածկված էր։ Հռոմեացիս 5-րդ գլուխ 32 համար։ Այդ խորհուրդը mystery մեծ է, բայց ես կխոսեմ Քրիստոսի եւ եկեղեցու վրայով։ Շատ ավելի պարզաբանող ձևով գրված է Կողոսացիներին գրած նամակ, ավելի պարզաբանություն ենք տեսնում այստեղ, առաջի գլուխ 24-ից 28 համարները։ Հիմա ուրախ եմ ձեզ համար կրած չարչանակներուս համար ու Քրիստոսի կրած նեղությունների պակասությունը իմ մարմնից մեջ կլեցնեմ, անոր մարմնի համար, որ եկեղեցին է, որուն ես սպասավոր եղա Աստծո տնտեսությունով, որ ինձ տրվեցավ ձեզ համար Աստծո խոսքը լման քարոզելու, բայց ինչ քարոզելու,
խաչյալ եւ հարուցյալ Քրիստոս, նաեւ այս խորհուրդը բացահայտելու այն խորհուրդը, որ ծածկված էր բոլոր դարերեն ու ազգերեն, հիմա իր սուրբերին հայտնվեց, որոնց Աստված ուզեց գիցնել իր խորհրդի փառավոր ճոխությունը հեթանոսների մեջ, որ է Քրիստոս ձեր մեջ փառած հույսը, որպես Քրիստոս, որպես եկեղեցու գլուխը, որ մենք կքարոզենք եւ ամեն մարդու կհորդորենք եւ կսովորեցնենք բոլոր իմաստությունով, որպեսզի ամեն մարդ կատարյալ լինենք Քրիստոս Հիսուսով։ Կատարյալ, ինչպես պիտի հասկանանք սա, հոգևորապես հասուն։ Նորից անդրադառնանք Մարգարիտին, հիշենք, այն ինչպես է կազմավորվում Մարգարիտը։ Ավազի հատիկը ընկնում է խեցու մեջ եւ խեցու մեջ բնակվող փափկա մարմինը ավազի վրա սկսում է շերտ առ շերտ կառուցել։ Այդպես է առաջանում Մարգարիտը, ինչպես է մեծանում։ Շերտեր ու շերտեր իրար վրա ժամանակի ընթացքում։ Եվ սա մեխանիկական գործընթաց չէ, այլ այն կենսաբանական է։ Եվ ինչպես ավազատիկի վերջում Մարգարիտ է ստացվում, այդ նույն ձևով Քրիստոսի եկեղեցին նույն կենսաբանական սկզբունքով հենց սկզբից հիմքը դրվեց եւ աճում է, որ իրական Մարգարիտը ամբողջանա։ Հրաշալի խորհուրդ է սա։ Եկեղեցին կառույց չէ, որի հոգաբարձությունը կազմված է անհավատ մարդկանցից, անգամ ազատ որմնադիրներից։ Եկեղեցին կենդանի օրգանիզմ է, վերստին ծնունդ ունեցող հավատացյալներից կազմված։ Երբ այն սկսվեց, հիմքը դրվեց Պենտեկոստեի օրը Գործք առաքելոց 2-րդ գլուխ 41 համար։ Պետրոս առաքյալի պատգամից հետո գրված է. նրանք, որ սրտանց ընդունեցին այդ խոսքերը, մկրտվեցին նաև։ Այդ օրը 3000 հոգու չափ ավելացան։ Նաև 47 համարը, նույն Գործք առաքելոց 2-րդ գլխի, Տերը օր-օրի փրկվածներ կավելացներ եկեղեցուն։ 5-րդ գլուխ 14 համար։ Տիրոջ հավատացողները ավելի կշատանային այրեր եւ կանանց բազմություն։ Հիսուս իր աշակերտներին որպես գործակիցներ դարձրեց իրեն։ Եվ նրանք անձնվեր ձևով միջև իրենց կյանքի վերջին պահը ծառայեցին, որպեսզի այդ Մարգարիտը հիմնադրվի եւ այն սկսի մեծանալ ու կառուցվել։ Գործք առաքելոց 4 գլուխ 4 համար։ Այդ խոսքերը լսողներից շատերը հավատացին, նրանց թիվը 5000-ի հասավ։ Ինչպես Մարգարիտը շերտ-շերտի վրա ավելանում է եւ դառնում է Մարգարիտ, Քրիստոսի եկեղեցին էլ նախնական վիճակից միջև օրս աճում է, շերտերը ամբողջանում են, միջև որ վերջնական այդ Մարգարիտը կառուցվի։ Եվ դա սկսվեց այն օրից, երբ որ Տեր Հիսուս Մատթեոս 28-րդ գլուխ 19 համար իր աշակերտներին ղրգեց, ասաց գնացեք բոլոր ազգերը ավետարանեցեք, ուսուցանեք, նրանք որ հավատան նաև մկրտեցեք, եւ այդ պատգամը Տեր Հիսուսի միջև այսօր կենթանի է եւ վավերական է, որ երկիր մոլորակ եկող ամեն մարդ պիտի լսի փրկության ավետարանը, որպեսի վերջի նախասահմանյալ հավատացյալը ապաշխարի եւ այն ժամանակ ամեն բանի վախճանը ասված խոսքը իրականություն կդառնա։ Որտեղ սկսվեց նախ Հրեաստանում, ապա Տեր Հիսուս Հրեաստանից դուրս չգնաց։ Իր աշակերտներն էր, որ գնացին։ Միջին արևելքի երկրներ, ասիական երկրներ, Պետրոս առաքյալը միջև Հնդկաստան հասավ։ Պողոս առաքյալը 3 միսիոներական ճանապարհորդություններ է ունեցել տարբեր ուղղություններով, եվրոպական տարբեր երկրներ գնալով։
Եվ ամենուրեք եկեղեցիներ են հաստատվել։ Ավետարանչությունը շարունակվում է նաև այսօր։ 200 տարի առաջ միսիոներական շարժումը սկսեց արևմուտքից, հիմնականում Անգլիաներ եւ Միացյալ Նահանգներ։ Միսիոներներ գնացին աշխարհի տարբեր անկյունները։ Ամազոնի ափերը, այնպիսի տեղեր, որ միայն տեղաբնակներն են, ուրիշ մեկ ազնվորություն այնտեղ չէր հայտնվել։ Եվ այս միսիոներները գնացին այնտեղ, անգամ որոշ մարդկանց սպանեցին, բայց ավետարանը այնտեղ էլ քարոզվեց։ Այսօր այդ ցեղերից որոշներ քաղաքակիրթ են դարել։ Պատճառն ինչն էր, քաղաքակրթությունը զարգացել է դրա համար, ավետարանը մարդկանց կյանքը փոխեց։ Քրիստոսի եկեղեցին Սուրբ Հոգի կնիքը ունի իր վրա, որովհետև այդ եկեղեցին Սուրբ Հոգու մեջ, Քրիստոսի մեջ մկրտված է։ Եկեք կարդանք Կորինթացիներին գրած առաջին նամակից 12-րդ գլուխ 12-13 համարները։ Քանզի ինչպես մարմինը մեկ է, Քրիստոսի մարմինը, եւ շատ անդամներ ունի, քանի միլիոն, քանի 100 միլիոն, եւ դարերի ընթացքում որքան չգիտենք, եւ այդ մարմնի բոլոր անդամները թեև շատ են, բայց մեկ մարմին են, նույնպես Քրիստոսալ, վասնզի մենք ամենքս մեկ հոգիով, այսինքն Սուրբ Հոգիով, մեկ մարմին լինելու մկրտվեցինք, թե հրյաներ, թե հեթանոսներ, թե ծառաներ, թե ազատներ, ամենքս էլ մեկ հոգից խմեցինք։ Ինչպես խմեցինք մեկ հոգուց, այսինքն Սուրբ Հոգուց, եւ դա մեզ տանում է Հովանու ավետարան 7-րդ գլուխ 38-39 համարները։ Հիսուս ասաց. Եթե մեկը ծառավե, թող ինձ գա եւ խմի եւ նրա փորից կենթանի ջրի աղբյուրներ պիտի հորդեն։ Այդ կերպով մենք հավատացինք, ստացանք այդ հոգին, այն հոգին, որ Քրիստոսի հոգին է, այն հոգին, որ Հոր հոգին է, բնակվում է ամեն իրեն հավատացողի մեջ։ Ուրեմն Սուրբ Հոգիով մկրտված ենք սիրելիներ, եւ որը մեկը ձեզ չխափի ասելով, որ Սուրբ Հոգով մկրտվելուց հետո յուրահատուկ բաներ պիտի տեղ ունենան կյանքիդ մեջ։ Մենք հավաքականորեն եւ անհատ որպես անձնավորություններ Քրիստոսի մեջ Սուրբ Հոգիով մկրտված ենք արդեն։ Ինչ է նշանակում մկրտություն? Բապտիզո նշանակում է Քրիստոսի հետ մեռնել եւ հարություն առնել։ Այդպես է թե ոչ։ 2000 տարի առաջ Քրիստոսի խաչով համայն մարդկությունը մահվան դատապարտվեց, նրանք ովքեր որ իրեն հավատացին, իր հետ հարություն առան հավիտենական կյանքի համար։ Քրիստոսի մարմինը, մարգարիտը ձևավորվում է։ Այդ ընթացքում Տեր Հիսուս ինչ է անում? Այդ մարգարիտը խնամում է։ Հիսուս մեզ պատրաստում է, որ մենք իր առջև ելենք։ Դա պիտի լինի Քրիստոսի ատյանը։ Քրիստոսի ատյանը։ Լավ է, որ այս կարճ ժամանակը մենք գործածենք։ Մեզ կարգի դնենք, շտկենք մեզ։ Գիտակցորեն մենք Քրիստոսի առջև պիտի կանգնենք։ Իր աշկերը կրակի բոցի պես։ Մեզ հաշիվ տանք ամեն մեկս, ինչպես Եսթերի պատմության մեջ, որպիսի մեկը ասորերոս թագավորի առջև ելներ, ինչ էր պետք որ անել, 6 ամիս զմուրսով եւ 6 ամիս անուշահոտ յուղերով պիտի օծվեր։ Մենք էլ պետք է պատրաստվենք որպես Քրիստոսի հարցը իր առջև ելնելու։ Եվ Հիսուս իր կողմից պատրաստություն տեսնում է, մնում է, որ մենք պատրաստվենք։
Եկեք կարդանք Եփեսացիներին գրած նամակի 5-րդ գլուխ 25-ից 27 համարները։ Այրեր, սիրեք ձեր կանանց։ Լսում եք այրեր, եղբայրներ լսում եք։ Սիրեք ձեր կանանց, ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցուն եւ իր անձը մատնեց անոր համար, որպեսզի զանիկա սրբե ու մաքրե ավազանի ջրով սուրբ գրքիդ մեջ նշանադիր, բութ, խոսքով, ուրիշ միջոց չկա, Սուրբ Հոգին գործում է Աստծո խոսքի միջոցով Քրիստոսի արյան արժանիքով այդ մեղքերը մաքրվում են, որպեսզի ինքը իր դեմ փառավոր կեցնի եկեղեցին, որ արատմը կամ աղտեղություն կամ ուրիշ ասոնցպես բան մը չունենա, հապա սուրբ եւ անարատ լինի։ Ուրեմն Հիսուս այս ժամանակի ընթացքում իր եկեղեցին մաքրում է։ Մենք մեր կողմից անհատապես, սա որպես պատասխանատվություն, անպայմանորեն մենք մեզ պիտի մաքրենք, որպեսզի Քրիստոսի առջև, երբ որ ելնենք, ամոթով չմնանք, մեղքերից, հանցանքներից, բայց ինչպես պիտի մաքրվենք։ Մեկ միջոց կա, զղջում եւ ապաշխարություն մեր կատարած մեղքերի եւ հանցանքների համար, եւ պայքար մեղքի դեմ, գիտակցորեն պայքար մեղքի դեմ։ Ինչպես Հովհաննես առաքյալը իր առաջին թանրական թղթում 3-րդ գլուխ 3-րդ համար գրում է. Ամեն ով որ այս հույսը ունի, որ հույսն է դա, Քրիստոսին դեմ առ դեմ տեսնելու, ինքը իրեն կմաքրի, ինչպես անիկա մաքուր է, Քրիստոս միակ սուրբը, միակ անարատը, իսկ մենք, որպես մեղանչական բնություն ունեցող անձնավորություններ, որ մեղքեր են գործում խոսքով, գործով եւ խորհրդով, պետքություն ունենք ամեն ատեն ապաշխարելու եւ մեր մեղքերից ազատագրվելու։ Առակի մեջ Մարգարիտը բնութագրվեց որպես գեղեցիկ եւ պատվական։ Եթե այն վերցնում ենք որպես եկեղեցին, մենք մեզանից այդ պատվական լինելը կամ գեղեցիկ լինելը չունենք։ Ով է որ մեզ դա տալիս է, Տեր Հիսուս Քրիստոս, որպեսզի ամեն բանի մեջ ինքը փառավորվի։ Մարգարիտը, այսինքն եկեղեցին, Քրիստոսի հարսը կանչված է Փեսայի հետ հազարամյա թագավորություն մտնելու համար։ Ուրեմն երկնքի թագավորությունը դա Աստծո թագավորության տեսանելի ներկայությունն է երկրի վրա։ Իսկ ամենավերջում Տեր Հիսուս պիտի հաստատի նոր երկինք ու նոր երկիր, որի մեջ կատարյալ արդարություն պիտի բնակվի, Հայտնություն 21-րդ գլուխ եւ առաջի համար։ Խոսեցինք Մարգարիտի վրայով, եւս երկու տեղերում Մարգարիտի վրայով նշումներ կա Աստծո խոսքի մեջ, եկեք դրանք էլ քննարկենք։ Ասեցինք, որ Մարգարիտը հանդիսանում է որպես զարդ եւ ոսկերչության մեջ լայնորեն այն գործածում է, գոհար։ Եկեք հիմա կարդանք Պետրոս առաքյալի հետևյալ գրությունը, առաջի իր ընդհանրական թղթի 3-րդ գլուխ 3-ից 5 համարները։ Հիմա էլ սա քույրերին է վերաբերում։ Ձեր զարդարանքը թող չլա դրսեն մազերի հյուսվածքներով եւ ոսկիների շարքերով կամ շքեղ հանդերձներ հագնելով, հապա սրտի ծածուկ մարդը անեղծությունով հեզ ու հանդարտ հոգի զարդը թողը լա, որ Աստծո առջև խիստ պատվական է, ինչպես ատենոք սուրբ կանայք, որոնք իրենց հույսը Աստծո վրա դրած էին, անձերնին կզարդարեին իրենց այրերին հնազանդ լինելով։ Հիմա ասված խոսքերը, այս խոսքերը շատ հաճախ ծայրահեղ ձևով են վերցնում, հասկանում են հետևյալ կերպով. հյուսվածքները մազերի, որ մազերդ հարդարանք չպիտի արվի, կտրելու մասին խոսք չլինի, հանկարծ չմտածես մազերդ կտրել։ Իսկ եթե ներկես արտառոց մի բան է,
Բայց եթե հանկարծ կարմիր ներկես, դու քեզ դժողքի կրակին արժանացրեցիր, որովհետև այդ նույն գույնն ես ներկել։ Պատկերացնում եք, այսպիսի բաներ, ոսկեղեն չկրես, ամուսնական իր մատանին չկրի, ուրեմն հնամաշ հանդերձներ հագնի, գիտեք ինչպիսի մարդկային հորինված պատվիրաններ են դրել մարդկանց վրա, որ երիտասարդ աղջիկը անխնամ մնալով ինքը իր տարիքից շատ ավելի մեծ պիտի երևա, այդպիսին հանրության մեջ, ինչպես Քրիստոսի ավետանը պիտի տարածի, և լսողը պիտի ասի ես որ հավատամ սրանց նման պիտի դառնամ, և այդ գայթակղությունը շատ մեծ է։ Ուրեմն գրության նպատակը որն էր, որ հավատացյալը շքեղության հետևից չգնա։ Գիտեք, աշխարհի մեջ ինչ մրցավազք է գնում, չէ՞։ Մանավանդ ցավալիորեն պիտի ասենք հայության մեջ, որտեղ այդ ենք տեսնում։ Անպայմանորեն բրենդային հագուստներ եւ պայուսակներ պիտի կրեն եւ մեկը մյուսին նայելով ավելի թանկարժեքը պիտի ունենա։ Ինչին նա ունենա ու ես չունենամ։ Աշխարհի մեջ այդպիսին է։ Հավատացյալները այս սկզբունքները պիտի ջախջախեն։ Գրության նպատակը հետևյալն էր, որ ցուցամոլ չպիտի լինի հավատացյալը, որ իր հագուկապով մարդկանց ուշադրությունը իր վրա սևեռվի, չպիտի ցուցադրվի, այլ ամեն բան պիտի լինի չափավորությամբ, անգամ շպարվել է շատ չափավորությամբ, Աստծո առջև ներկայանալի, պարկեշտությամբ, վայելչությամբ, հագուկ կապը որևէ մեկի համար գայթակղության պատճառ չպիտի լինի, այլ ամենակարևորը, հեզ ու խոնար սիրտ, երբ որ մեկի սիրտը հեզ ու խոնար է, նա ճանաչում է իր չափը, գիտի Տիրոջ առջև և մարդկանց առջև ինչպես ներկանա։ Եվ հավատացյալի սկզբունքը ոչ միայն եկեղեցում այսպես լինի, այլ նաև իր առօրյա կյանքում ու աշխարհի մեջ։ Այս գրությանը լրացնող մեկ այլ գրություն կարդում ենք Տիմոթեոսին գրած նամակ, Պողոս առաքյալն է գրում այս անգամ, առաջին նամակն է, 2 գլուխ 9-10 սամաները։ Նույնպես էլ կանայք վայելուչ հագուստով, ամոթխածությամբ ու պարկեշտությամբ իրենք զարդարեն, ոչ թե հյուսվածքներով կամ ոսկեով կամ մարգարիտներով կամ մեծածախս հանդերձներով, հապա բարի գործերով, ինչպես կվայելե աստվածպաշտությանը հանձը առած կանանց։ Փառք Տիրոջ, այս եկեղեցում մենք գիտենք մեր բոլոր քույրերն էլ իրենց չափը գիտեն, ճանաչում են, Տերը ձեզ մեծապես այդ բանի մեջ օրհնի։ Այո, Աստծո խոսքն էլ ասում է միայն լսողներ մի եղեք, այլ նաև ձեր լսածը կատարեցեք։ Մարգարիտի հետ կապված վերջին մեկ դիտարկումը Մատթեոս 7-րդ գլուխ եւ 6 համար։ Սուրբ բանը շներին մի տվեք եւ ձեր մարգարիտներ խոզերի առջև մի թափեք, որպեսի ոտքերի տակ չկողկրտեն դրանք եւ դառնան ու ձեզ պատառեն։ Այստեղ մարգարիտներ ինչ նկատի ունի Տերը, Աստծո սրբազան խոսքը։ Լավ, այդ դեպքում չվկայենք, անշուշտ որ պիտի վկայենք, բայց իմանանք այդ խոսքի արժեքը, չեժանացնենք, չնսեմացնենք, ինչպես Տիտոսին Պողոս առաքյալ գրում է 3 գլուխ 10 համար, հերձվածող մարդից առաջին եւ երկրորդ անգամ խրատելուց հետո ետ քաշվի։ Մեկին խոսեցիր, տեսնում ես հակառակության հոգի ունի, մի շարունակի, փորձում ես դու իրեն ապացուցել, Սուրբ Հոգին է, որ մարդուն համոզում է, մեզ մնում է սերմը ցանենք, մնացածը Աստծո գործն է, դու մի փորձիր մարդկային ջանքերով կամ շատ ասելով այդ մարդուն համոզել, բան դուրս չի գա, ընդհակառակը, հակառակության հոգին ավելի է մեծանում և այդ պարագային է, որ
դուրս է գալիս մենք մարգարիտները խոզերի առջև ենք թափում։ Իսկ եթե մեկը լսում է, փորձում է հասկանա խորագիտությամբ եւ իմաստությամբ արա քու լավագույնդ նրան ներկայացնելու խաչյալ եւ հարուցյալ Քրիստոսը մարդու մեղավոր լինելը եւ խոստացված հավիտենական կյանքը։ Ուրեմն ամենաթանկարժեք մարգարիտը ո՞րն է, այն որ ծովի տակից հանել են, հա, այն որ արհեստականորեն ստացել են շատ մեծ մի մարգարիտ, 139 միլիոն դոլար արժողությամբ, ոչ էլ դա։ Ուրեմն որը վերին Երուսաղեմի 12 դռներից մեկը, ոչ, ամենաթանկարժեք, ամենամեծ, ամենապատվական ու ամենագեղեցիկ մարգարիտը Քրիստոսի մարմինը կազմող եկեղեցին է։ Իր հարցն է, որ Տեր Հիսուս պատրաստում է եւ շուտով պիտի հայտնվի, փողը պիտի հնչվի, մեռելները հարություն պիտի առնեն առանց ապականության, մենք էլ մեկ ակնթարթի մեջ պիտի փոխվենք եւ Տիրոջը պիտի միանանք ու նրա հետ լինենք հավիտյանս հավիտենից։ Կամ եք այստեղ, կամ մեր հեռուստադիտողների մեջ գիտենք շատեր, որ այս մարգարիտին մաս չեն կազմում։ Այսօր, այս պահին կարող է այդ բանը քո կյանքիդ մեջ իրադարձություն դառնալ։ Եթե դու խոնարհվես եւ Քրիստոսին որպես Տեր եւ Փրկիչ ընդունես։ Հիսուս քեզ կայցելի եւ իր արյունով կսրբի քո բոլոր մեղքերդ ու հանցանքները չհիշելու պայմանով եւ դու կդառնաս Աստծո որդի եւ դու հավիտենականության ժառանգորդ կդառնաս եւ նաեւ իր մարմինը կազմող եկեղեցու մարգարիտի մեկ մասը։ Տերը թող քեզ իմաստություն տա, որ հենց այս պահին այդ որոշումը կայացնես եւ Տիրոջը քո աղոթքով դիմես, Աստված չի սպասում, որ գրական լեզվով դու իրեն աղոթք պիտի անես։ Անկամ սրտիդ մեջ, եթե խորես եւ քո դողդոջուն շրթունքներով ասես, ով Տեր Հիսուս, քեզ իմ կյանքի մեջ եմ հրավիրում, ընտրում եմ քեզ որպես իմ Տերս եւ Փրկիչս։ Այդ ամենը անկեղծությամբ արա եւ տես, որ դա բավարար է, որ Քրիստոս քեզ այցելի։ Աստված օրհնի իր խոսքը, Աստված օրհնի ձեզանից ամեն մեկին, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։ Ալո
ուղի